Մաթեմատիկա երրորդ դասարան դաս 89 վարժություն 525 կատարիր գործողությունները օգտվելով գումարման զուգորդական եւ տեղափոխական հատկություններից գումարելիների տեղափոխությունից գումարը չի փոխվում մի քանի թվերի գումարը չի փոխվի եթե հարևան գումարելիները փոխարինենք դրանց գումարով 3485 գումարած 500 գումարած 20 Գումարելիների տեղափոխության օրենքը մեզ թույլ է տալիս գումարումը կատարել մեզ հարմար եղանակով։ Այսինքն, նայել թե նշված թվերից 2-ը, ինչպես կարող ենք գումարել, որ ստանանք կլոր թիվ։ Օրինակ այս դեպքում 3485-ը գումարենք 20, կստանանք 3500, ապա 3500-ին կգումարենք 500 եւ կստանանք 4000։ Նույն ձևով 140-ին կգումարենք 160, կստանանք 300, ապա 30,000-ին կգումարենք 300։ Այսինքն պետք է նայենք, որպեսի մեզ համար հեշտ կատարվի գումարումը։ Մյուսները կշարունակեք ինքնուրույն։ Վարժություն 526։ Յուրաքանչյուր դրամանիշից քանի հատ պետք է վերցնել աղյուսակում նշված գումարը ստանալու համար։ 21,620։ Պետք է վերցնենք 2 հատ 10,000 դրամ, 2 հատ 500 դրամ, 6 հատ 100 դրամ, 2 հատ 10 դրամ։ 17,230 դրամ ստանալու համար։ Պետք է վերցնենք 1 հատ 10,000 դրամ, 1 հատ 5,000 դրամ, 4 հատ 500 դրամ, 2 հատ 100 և 3 հատ 10 դրամ։ 12,620 դրամ ստանալու համար պետք է վերցնենք 1 հատ 10,000 դրամ, 3 հատ 500 դրամ, 1 հատ 100 դրամ եւ 2 հատ 10 դրամ։ Վարժություն 527։ Մայրիկը 6 տուփ կաթնաշորի եւ 1 տուփ կարակի համար վճարել է 1530 դրամ։ Ինչ արժե 1 տուփ կարակը, եթե 1 տուփ կաթնաշորն արժե 200 դրամ։ Նախ եկեք պարզենք, թե 6 տուփ կաթնաշորի համար մայրիկը որքան է վճարել։ Դրա համար պետք է 200-ը բազմապատկենք 6-ով, կստանանք 1200։ Ապա ընդհանուր գումարից 1530-ից կհանենք 1200 եւ կստանանք կարակի արժեքը։ Աննան վճարելով 1050 դրամ գնել է 1 տուփ մատիտ եւ 6 տետր։ Ինչ արժե 1 տուփ մատիտը, եթե 1 տետրն արժե 70 դրամ։ Նախ կպարզենք, թե որքան գումար է վճարել Աննան 6 տետրի համար։ Դրա համար կբազմապատկենք 70-ը 6-ով, կստանանք 420, ապա 1050-ից կհանենք 420-ը, կստանանք 630։ Հետևաբար 1 տուփ մատիտն արժե 630 դրամ։ Վարժություն 528։ Կշռման արդյունքների հիման վրա հաշվիր, թե քանի գրամ է կշռում մրգերից յուրաքանչյուրը։ 700 գրամ կշռում են 2 նուրը եւ 1 խնձորը։ 1 նուրը 250 գրամ է։ Հետևաբար 2 անգամ 250 կստանանք 500։ 700-ից կհանենք 500-ը եւ կստանանք 200։ 1 խնձորը կշռում է 200 գրամ։ Երրորդ պատկերում ունենք 1 խնձոր, 1 նուր եւ 1 տանց։ Մենք գիտենք նռան եւ խնձորի կշիռները։ Հետևաբար նախ կգումարենք դրանք 250-ին գումարած 200 կստանանք 450, ապա 700-ից կհանենք 450-ը և կստանանք 250, տանձը կշռում է 250 գրամ։ Վարժություն 529, հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք, հիշեք միայն, որ նախ կատարելու եք փակագծի ներսում եղած գործողությունը, ապա առաջին և հետո վերջին բազմապատկումը կամ բաժանումը։ Վարժություն 530, երկու պահարանում միասին կա 24 գիրք։ Առաջին պահարանում կա 4-ով ավելի, քան երկրորդում, քանի գիրք կա յուրաքանչյուր պահարանում։ Դարձյալ 24-ից կհանենք 4, որպեսզի երկու պահարաններում գրքերի քանակները հավասարվեն, կստանանք 20։
Ապա 20-ը կբաժանենք 2-ի, կստանանք 10-ը։ Իմացանք, որ երկրորդում կա 10-ը գիրք, 10-ին կգումարենք 4 և կստանանք, թե քանի գիրք կա առաջին պահարանում։ Արայի կարմիր հաշվեձողիկների քանակը 5-ով ավելի է կապույտներից։ Հաշվիր, թե քանի կարմիր և քանի կապույտ հաշվեձողիկ ունի Արան, իմանալով, որ դրանք միասին 25 հատ են։ Նախ 25-ից կհանենք 5, կստանանք 20, հաշվեձողիկները հավասարվեցին։ Ապա 20-ը կբաժանենք 2-ի, կստանանք 10-ը, կապույտ հաշվեձողիկների քանակը 10-ն է, 10-ին կգումարենք 5 և կստանանք կարմիր հաշվեձողիկների քանակը։